մեծ գումար չէ, բայց խնդրել են, որ մենք փոխանցենք ցավակցենք իրաց տեղը այս մեր հերոսի ընտանիքին։ Ապրիլյան քարորիա պատերազմում հերոսաբար նահատակված Շիրակի մարզի թվով 14 զինվորների ընտանիքներին դրամական օգնություն է ցուցաբերել Իսպանիայի Արնեդո քաղաքի հայկական համայնքը։ Բոգրոնիոյի մարզի Արնեդո քաղաքի հայ համայնքի կողմից փոքր դրամական օգնություն են ուղարկել, մենք բերել ենք խոնարհումս բերել են ձեզի իրանց կողմից մեր հերոսի ընտանիքին այս Համայնքը հայրենիքին իր աջակցությունն է բերել։ Հավաքված գումարի մեծ մասն ուղղվել է պաշտպանության բանակի համար անօթաչու թռչող սարք գնելու։ Մյուս մասը տրամադրվել է Շիրակի մարզի զոհված զինվորների ընտանիքներին։ Հավաքին գումար էր մեծ 10-10,000 հատ բեսպիլոտնի գարան թռչող անօթաչու սարքերից դիգ ուղարկել են։ Շատ լավ բան են մտածել, մեր հայությունը միշտ որպես իրար մեջքի կանգնի, դժվար պահերին կանգնին, իրար օգնեն, մենք դժվարություններ երևի չենք ունենա։ Շիրակցիներին օգնության տրամադրումն էլ պատահական չէ, Արնեդոյում հայերի զգալի մասը հենց մեր մարզի բնակիչներ են։ Այդ քաղաքի հայության մեծամասնությունը այդ փոխհավաքողների, իրանք Շիրակի մարզից էին, էլի։ Շիրակի մարզի գյուղերից, Լենագանից, տարբեր համայնքներից էին, և որոշեցին, որ այդ գումարը երևի Շիրակի մարզին տան, գոնե մարդկանց աչքը բան տեսնի։ Ինչ իմաստ ունի 100 ընտանիքի $4,000 բաժանել է, $40 իմաստ չկար։ Այսպիսի ուշադրությունը նահատակված զինվորների ընտանիքներին շատ է հարկավոր։ Գրեթե բոլոր ընտանիքները սոցիալապես վատ պայմաններում են ապրում, չնայած դրան հուսալեքություն չկա վերածնունդ լինելու։ Մեր օրյա նահատակված հերոսներից մի քանիսի ընտանիքներում վիշտն ու ուրախությունը մեկտեղվել են այնպես, ինչպես գյումրեցի հերոս Հրաչ Գալստյանի դստեր ծնունդներ։ Մարիամ Խալաթյան, Հովհանես Խաչատրյան, Օրագիծ։